Ուրեմն բարև ձեզ։ Հիմա գնահատում ենք Կոլտի բոլոր սկինները։ Սովորական Կոլտը 10-ից Հա, լավ։ Հիմա սովորական Կոլտը 10-ից 8, նորմալ է։ Ռոք звезда Կոլտ 10-ից 5, վատն է։ Բանդիտ Կոլտ 10-ից 8, տղայական է, լավն է։ Սերեբրենը Կոլտ 10-ից 8.5։ Կրասավչիկ Կոլտ, իրոք որ կրասավչիկ է, դրա համար 10-ից 9։ Չէ, 8.5։ Ակուլա Կոլտ 10-ից 9։ Այս սկինը շատ եմ։ Watch out! Here I come! Բանանովը Կոլտ, այս սկինը նորմալ է, բայց ակուլան ավելի լավն է, դրա համար 10-ից 7.5։ Ջոնի Անգել Կոլտ 10-ից 10 բնականաբար, շատ լավն է։ Անգել Սվետա Կոլտ 10-ից 3։ Նույն էս մինը ուղղակի գինը մի քիչ փոխել է։ Աստրալնի Կոլտ 3։ Այսքան վաղ մեկը կարդալ։ Լավ դե։ Աստրալնի Կոլտ 3, 10-ից 5, նոր վատնա մի քիչ։ Աստրալնի Կոլտ, բան, 5, լակած դե ուրիշ ձև է, լավ դե։ Աստրալնի Կոլտ 5, 10-ից 9.5։ Ոսկի Կոլտը 10-ից 7։ Մեխա Կոլտը 10-ից 10, չէ, 10-ից 9.5։ Էնի սպիտակ ու դեղին իրար հետ խառնած Կոլտը 10-ից 9, 7, 10-ից 9, ախ, լավ, 10-ից 9, էն մեկն էլ, էս սևը 10-ից 10 բնականաբար։ Ստեսյուն, բարի արտագրվեք, լայքեր դրեք, կոմենտարիաներ գրեք։ Հիմա ես գնահատելու եմ Մորտիսի սկինները։